Մենք այստեղ սեղանին ունենք ներկայացված տարբեր տեսակի հիգիենայի պարագաներ, որոնք իհարկե շատերի մոտ արդեն իսպառ բացակայում են։ Կուզենամ ձեր խորհուրդը, եթե ինչ-որ մեկի տանը կա օրինակ ամանի հեղուկ կամ կա ձեռքերի օճառ, ինչպես անեն, ինչ կարելի արդյոք մեկը մյուսով փոխարինել։ Մենք օգտագործում ենք որպես ձեռքերի հեղուկ, բայց կարելի է սա օգտագործել նաև ամանները լվանալու որպես միջոց, հեղուկ միջոց, և էլի մանրակրկիտ հոսող ջրի տակ լվանը, անպայման լվացվի, որպեսզի այդ փրփուրները բանը լրիվությամբ անցնի։ Ես լսել եմ ատամնաբույժներից, որ ասում են, ատամի մածուկը հիմնականում էլի գովազդային, այսպես ասած, միֆ է, կարող եք պարզապես խոզանակով տաք ջրով թրջելուց հետո ատամներից գոնե մեխանիկորեն սննդի մաքրում կատարել և բերանը ավելի հաճախ ողողել։ Պարտադիր չէ, որ ատամի մածուկ լինի ամեն ուտելուց հետո կատարել ողողումներ և արդեն խոզանակով շատ ավելի մանրակրկիտ կամ ատամի թելերի միջոցով կատարել մաքրում։